մենք մի խնդրանք ունենք, որ մեր յուղում մի հատ սոն ծրագիր կատարվի։ Ինչ ծրագիր։ Մեր կենտրոնական փողոցը դկրոցը կառուցելու ժամանակ 65-ը թվին ասֆալտապատը։ Դրանից հետո ընդհանրապես չի ասֆալտապատը։ Դե հերթով կան։ Նախատեսված եմ շատ տարի։ Անանում եմ, հա։ Բայց եթե մի անգամ ինչ որ մեկը փորձի։ Չէ, դա նախատեսված է։ Դե հերթով կան։ Շուտով աշխատանքն է սկսվում։ Հարևան գյուղ գնալը բուկվալն անհնար է, այդ գյուղից անցնել հարևան գյուղ։ Որ որ գյուղ է։ Արամուսից նոր գյուղ գնալու ճանապարհ։ Այսինքն հիմա անում ենք դա։ Նոր պետք է սկսենք։ Այս աշխատանքը չենք սկսել, բայց նախատեսել ենք այս տարի շուտով սկսել։ Սա մեր ամենամեծ մեր կառավարության նվերը կլի Արամուս գյուղի ժողովրդին։ Մեր կողմից իշք արդեն անում են։ Հիմա մանկապարտեզը խոշոր ծրագիր քան է։ 433 միլիոն։ Գազաֆիկացում արվում է, այդ ճանապարհն է կարվի։ Մնում է հողերը մշակենք, արտահանենք, գործերներս լավ լինի։ Գույքարկը վճարենք, որ ավելի շատ ծրագրեր իրականացնենք։ Անպայման։ Որտեվ էդ էլ է, ես շատ կարևորում եմ դա, որ մենք բոլորս հասկանանք, որ մեր վճարած գույքարկը էս է։ Այո, բայց դա պետք է ինձ գյուղապետ ընտրեք, որ չգողանա, պետք է ինձ կառավարություն ընտրեք, որ չգողանա։ Հանգիստ հարկերը վճարեք, հետո ձեր կյանքի, ձեր վճարած փողի, ոնց որ ձեր տունը ոնց եք բան անում։ Պահում։ Հա, ասենք, ինչ որ փող դնում եք, չէ՞, ձեր տունը պահելու համար, մենք դրա համար էլ առաջարկում ենք կարգախոսը, որ Հայաստանը գյուղը մեծ գյուղ է, Հայաստանն իմ օջախն է, ժողովրդի իմ ընտանիքն է, ասենք մեծ գյուղ է, ինձ թվում է, որ գյուղը բավականին հարկ է ունի։ Բայց զարմացա, որ սովետի ժամանակ մանկապարտեզ չեն կառուցել։ 60 տարի մեծացել եմ Արամուս գյուղում, մանկապարտեզ։ Բայց այդ զարմանալի բանում էլ էր ծովասարում էլ մանկապարտեզ չէր։ Նես ես օրինակ մտածում եմ, որ սովետի ժամանակ բոլոր գյուղերը մանկապարտեզ։ Չէ, կորած գյուղ չենք ելել, բայց մանկապարտեզ չենք։ Մենք Արամուսը հայտնի գյուղ։ Հայտ